Շարունակում եմ պնդել, որ 44-օրյա պատերազմի սկիզբը կապված է Թրամփի հետ, ում հետ որ պայմանավորվել էր Նեթանյահուը, որ նվեր տա Հայաստանի կտորը Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը, բարև ձեզ, հենց հիմա պատրաստվում է հարձակվել Իրանի վրա։ Այդ նույն տարածքներից, որոնք իրեն գրավել։ Արցախն էլ հայաթափված։ Արցախն էլ հայաթափված, որ թիկունքը ազատ լինի։ Որպեսզի ազատ լինի։ Այո, այսինքն Տրամպը անձամբ պատասխանատու է էթնիկ զտումների համար, որպես գաղափարաբան, նորից եմ հիշեցնում, 44-օրյա պատերազմը ավարտվեց ոչ թե որովհետև Պուտինը զանգեց, այլ որովհետև Տրամպը հաստատվեց, որ պարտվել է ընտրությունները, որ եկել է Բայդենը։ Հենց այդ պահին է ավարտվել։ Նեթանյահուը բավականին տենց բան է, զգուշավոր է։ Եթե հիշեք, Բայդենի առաջի օրվանից եկած դեմոկրատները բազմաթիվ կետերով իրան ներկայացնում էին տարբեր խնդիրներ։ Եվ հիմա, երբ այսպես կոչված Տրամպի ուղին եղավ, Բլինկենի ադմինիստրացիայի պաշտոնյաները կանգնեցին, ասեցին, «Էս ի՞նչ եք անում»։